ընդամենը 3 սերիա եւ կավարտվի 10 ամիս եթերում առաջատար եղած հեռուստասերիալը Գույր աշխարհը։ Սիրված դերասաններն արդեն հրաժեշտ են տվել ստեղծագործական թիմին ու ավարտել են իրենց նկարահանումները։ Անին առևանգել է Անուշին ու նրան փրկելու է գնալու Ավետը, սակայն ինչպես երևում են կադրերից, Ավետը գուցե եւ մահանա։ Ու այսպիսով ավարտվի նրա կերպարը։ Կարենի երեխային կվերադարձնեն տուն։ Ուտականի Արամը, սա նույնպես հայտնի է դառնում կադրից դուրս տեսանյութերից, իսկ Ռոզային առևանգելու են, Կարենը պետք է կարողանա հասցնել ու փրկել Ռոզին, արդյոք դա նրան կհաջողվի թե ոչ, կիմանաք դիտելով վերջին սերիաները։ Ինչ է սպասվում հեռուստասերիալի մյուս հերոսներին, Էլենն ու Արամը դեռ պետք է փորձության ենթարկվեն ու կարողանան փրկել իրենց երեխային Եվային, Եվան այդպես էլ չհանգստացավ ու չցանկացավ ապրել իր կյանքով, ինչպես օրեր առաջ նշել էինք հատուկ մեր հետևորդների համար Գույր աշխարհի վերջին սերիայում կտեսնեք Գևորգին ու Քրիստին, նրանք կվերադառնան վերջին սերիայում։ Իսկ հեռուստասերիալը խոստանում է ունենալ շատ դրական ու բարի ավարտ։ Հեռուստասերիալի վերջին կադրերում տեսնելու եք Կարենին ու Ռոզին, նրանք կլինեն միասին և ինչպես խոստացել էր Դիանա Գրիգորյանը, սերը վերջում կհաղթի։ Վերջին սերիայից բացառիկ ու հետաքրքիր կադրեր տեսնելու համար անպայման դիտեք այս տեսանյութը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում, ըստ ձեզ Ավետը մահանում է թե ոչ, և իհարկե բաժանորդագրվեք մեր ալիքին Գույր աշխարհին հաջորդող սերիալի մասին բացառիկ նորությունները իմանալու համար։ Կարեն Ասլանյանը ավարտեց վերջին տեսարանը, շնորհակալություն։ Պարոն Գասպարյանը, այսօր ավարտեց նկարահանումները Գույր աշխարհ հեռուստասերիալում, շատ շնորհակալ ենք ձեզ։ Հեռուստասերիալի վերջին նկարահանման օրն է, այդվում նաև Ռոզայի վերջին նկարահանումն է, եկեք բոլորս ծաղկենք ու ասենք շնորհակալություն հավաքածուն։ Դե ինչ, մեզ մնաց 3 սերիա, այսօր, վաղը և մյուս օրը, վերջին սերիան 8 օրն է։ Ուզում շնորհակալություն հայտնել մեր հավատարիմ հեռուստադիտողին և ասել, որ բան չմնաց, ասել, որ կարծում եմ մեր լուծումները կգոհացնեն ձեզ։ Ուրբաթ օրը 20:50-ից միանում եք մեզ իմանալու ավելին Գույր աշխարհ հեռուստասերիալի ստեղծման դժվարությունների, խոչընդոտների, ձեռքբերումների մասին, իսկ անմիջապես հետո միասին դիտելու ենք վերջին սերիան։ Ուշադիր եղեք, որովհետև մեզ համար շատ-շատ կարևոր է ձեր արձագանքը և ձեր գնահատականը։ Ընկերներ, այսօր արդեն իսկապես վերջին օրն է նկարահանման, ուզում եմ ասել, որ հեքիաթային կադրեր ենք ստացել, հեքիաթային դրվագներ ունենք ու դուք ունեք դրանք վայելելու հնարավորություն, այնպես որ հիմա իսկապես սպասեք։ Հետ են մնում միշտ ասելուց, որ վերջանում ենք, այսօր իմ ամենա վերջին նկարահանման օրն է։ Դե, ինչպես միշտ լեգենդներին երկու խումբ է գալիս նկարի ճանապարհելու համար, ըհեն գալի Արտուրենց խումբը, Կարենենք, հենա Սաքոենք, ոչ մեր երկու խումբն էլ եկել են, որ հատուկ իմ վերջին տեսարանը նկարեն։ Այսինքն ամենավերջում ես բացահայտեցի, որ իրականում ես նկարվում եմ ամբողջ հեռուստասերիալի ամենավերջին տեսարանը։ Այտենց, շնորհակալ ենք ձեզ մեզ հետևելու համար, մեզ մնացել են հաշված սերիաներ, կարող եք դիտել։ Ինչ խոսք, կարոտ ենք ձեզ, դուք մեզ, մենք բոլորին, լավ որ ձեզ և մեզ։ Շատ հուզիչ,
տեսարաններ ենք նկարում։ Ուղղակի չէի կարա ուզում էի։ Բանարին, մենք շատ լավ նորություն ունենք այն մարդկանց համար, ովքեր մեզ կարոտել էին Ուրի աշխարհ հեռուստասերիալում։ Մեկնաբանություններն էինք կարդում ու անընդհատ տեսնում էինք, որ գրում էիք շատ եք կարոտել մեր զույգը մեզ, ու մենք ունենք լավ նորություն վերջին սերիայում։ Մենք հայտնվում ենք, անպայման կդիտեք վերջին սերիան, որովհետև ինձ շատ եք հարցնում, ասում եք ուր եք կորել, չկաք հեռուստասերիալում, մենք էլ հատուկ ձեզ համար վերադառնում ենք, որ վերջում մեզ տեսնեք։ Ու այսօր վերջին նկարահանումներն են։ Մենք Դիանայի հետ շատ բարդ իրավիճակում ենք, այն ուղղությամբ, որ մեր սերիալը շատ սերիալ է, բայց մենք ուզենք, թե չուզենք, պետք է նաև հաշտենք այն մտքի հետ, որ պետք է հրաժեշտանք նրան։ Պարոն Սարոյան, կկարոտեմ ձեր կերպարը։ Ես ինձ ձեզ դրույի կարոտեմ, իմ հրաշկներ, իմ հրաշկներ։ Տեսեք ինչ աղջիկ եկա, պերնում էիք ինչ աղջիկ կա։ Հրաշը մեկը մեկի ստաղանդան։ Ուրջ եմ ասում, ես որ երբեք էդ բարը չեմ օգտագործում։ Մենք շնորհակալ ենք, որ ձեզ հետ մեկ հարթակում հանդիպում ենք ձեզ նման տաղանդավոր արդյունքի, պարոն Մովսիսյան ջան, եւ ձեզանից շատ բան սովորեցինք։ Ես էլ ձեզ շատ սիրում եմ ու ձեզանից ես սովորում եմ։ Ձեզանից ես սովորում եմ։ Այո, դիտեք ուրաշխարի վերջին։ Լավ է, եք ժողովուրդ ջան։ Պապի էդ ուստած ինքը ինձ փախլավայան, բերում, ահա բար համով փախլավայան։ Մենք զարմացել ենք, ինձ եմ ասում, ժողովուրդ, թե ժողովուրդ, թե շատ բար։ Չեք պատկերացնում, ես կարամ ցույց տամ իրան։ Ցույց տվերի։ Պապին ինձ հյուրասիրել է, ասես մեկ ալ թորնիկ ջան, կեր։ Ես գլխավոր է նա, որ մենք դեռ ինչ գործեր ենք անելու։ Միասին բոլորով։ Այո։ Մենք եկել ենք նկարահանմանը, ես վերջապես տեսա մեր շատ սիրելի Տիկին Այդային ու շատ էին կարոտել։ Ես էլ եմ քեզ շատ սիրում ու շատ եմ կարոտել։ Մեր երկրորդ մամանը։ Մարկո Խելոփ մնա։ Բարի օր բոլորին։ Այսօր լիքը մարդկանց համար Մարկո նկարահանման վերջին օրնա, այդ թվում նաև Ձյանայի։ Ուրախ ես թե տխուր։ Տխուր։ Կարոտեմ։ Կարոտը տենց բանը։ Կարոտեմ։ Վերջին մեր սիրելի հետևորդներ, մենք արդեն նկարահանում ենք վերջին ամենալարված և ամենահետաքրքիր սերիաները։ Այնպես որ դիտեք այսօր 21:30-ին, քանի որ մնացել են հաշված սերիաները։